Լուսինե Խաչատրյանի երաժշտական թատրոնը համալրվել է վերջին գիշերը համերգ ներկայացմամբ, որը նոր նրբերանգներով է հարստացնում հայտնի դաշնակահարի երաժշտական ներկայացումների շարքը։ Կոմպոզիտոր դիրիժոր դաշնակահար Ալեքսանդր Իրադյանի վերջին գիշերը ստեղծագործությունը 2016-ից սկսած բազմիցս փոփոխվել է բալետային սյուիտից հասնելով մինչև ներկայացման մենակատարի և նվագախմբի համար, որտեղ դաշնակահարը նաև իրադարձությունների պատմողն ու պատկերողն է։ Ինձ թվում է, որ մենք մտնում ենք հիմա այնպիսի ժամանակաշրջան, երբ վիզուալը շատ կարևոր է, որպեսզի մարդկանց նաև վիզուալ ոչ միայն երաժշտական աբստրակտ ձևով ներկայացվի, այլ նաև վիզուալ տեսքով իրանց ոգևորել կամ ոգեշնչել ինչ-որ մի թեմայի շուրջ։ Մեկ տասնամյակից ավելի է, որ իր գեղագիտության փնտրտուքը Ալեքսանդր Իրադյանին տանում է Եվրոպայի տարբեր երաժշտական կենտրոններ. Երևանյան կոնսերվատորիայից հետո Բրյուսելի թագավորական կոնսերվատորիա, ապա Բեռլինի արվեստների համալսարան և բազմաթիվ միջազգային երաժշտական ստուգատեսներ։ Ես իմ 12 տարի նվիրել եմ իմ անձնական երաժշտական լեզուն ստեղծելու համար, այսինքն իմ երաժշտությունը դա մի բառարան է, կարելի է այդպես ասել, որտեղ ես վերցնում եմ հատուկ բառեր, դնում եմ իրար կողք, նախադասություն եմ կազմում, և եթե մարդ գիտի քիչ թե շատ ծանոթ է երաժշտությանս հետ, նա կարող է կարդալ և հասկանալ ինչի մասին է խոսքը։ Վերջին գիշերը նախորդ դարաշրջանի պատմական հայտնի իրողությունների երաժշտական պատմությունն է, այն ընդգրկում է պատմական մեծ ժամանակահատված, երբ 4 հսկա պետությունների, ռուսական, ավստրո-հունգարական, գերմանական և ոսմանյան կայսրությունների միաժամանակյա տապալումն իր հետ բերեց զարհուրելի պատերազմներ և մարդկության դեմ հանցանքներ, և այս աշխարհաքաղաքական ցնցումների կիզակետում խաչվում են հայոց ցեղասպանության արձագանքները, ռոմանովների կայսրական ընտանիքի ողբերգական ճակատագիրն ու ների հոլոքոստը։ Հեղինակն ընդգծում է, վերջին գիշերվա ուղերձներն առավել քան արդիական են նաև այսօր։ Սա կարա դիտարկվի որպես մարդկության և մարդկայնության վերջին գիշերը, ու մենք կանգնած ենք հիմա այսօրվա դրությամբ, մենք կանգնած ենք այն շեմին, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում, որ կամ ես կողմ, կամ են կողմ, ու եթե մենք գիտակցության չգանք, ու եթե մենք մի քիչ ավելի շատ իրար չսկսենք սիրել ու հարգել, Ռոմանովների վերջի ընտանիքի ճակատագիրը բոլորիս կարակապված կապի։ Վերջին գիշերը ստեղծագործության Երևանյան բեմելից հետո հայրենիքում հանդիպումը կոմպոզիտորի հետ չի ուշանա։ Դեկտեմբերի 15-ին Արամ Խաչատրյան համերգասրահում նա հայ հանդիսատեսի գնահատմանը կներկայացնի իր նոր ստեղծագործությունը՝ Բեթովենի սարերում մանկական ներկայացումը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, լուրեր։